Մեծարգո պարոն նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, քննարկում ենք Մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի ընտրության հարցը և Դոնթի բանաձևով այս հանձնաժողովը ընտրել է Ռոբերտ Քոչարյանի ղեկավարած քաղաքական թիմը, այսինքն իրենք ղեկավարելու են այս հանձնաժողովը, թեև վերջերս լուրերով անընդհատ խոսվում էր այն մասին, որ ինչ-որ խնդիր կա, թեև լուրերով վերջերս խոսում էր այն մասին, որ քաղաքական թիմը գուցե չվերցնի հանձնաժողովի ղեկավարումը, այնուամենայնիվ վերցրեցին, ես ճիշտն ասած ուրախ եմ իհարկե դրա համար, և քանի որ մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի մշտական հանձնաժողովի գործունեությունը բավականին լայն շրջանակ է ներառում, այն ներառում է մարդու իրավունքները, իրավունքների պաշտպանությունը, երեխաների իրավունքները, կանանց, տղամարդկանց իրավահավասարություն, ազգային փոքրամասնությունների իրավունքներ, կրոնի ազատություն, փաստաբանություն, հասարակական կազմակերպությունների գործունեությանը վերաբերող օրենսդրություն և բազմաթիվ այլ նմանատիպ ոլորտներ։ Իսկ նախորդ գումարման ընթացքում, սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, այս քաղաքական թիմը գրեթե որևէ նման նախագծի, որը նախաձեռնվել կամ քննարկվել է ազգային ժողովում, կողմ չի քվեարկել։ Բացառությամբ իհարկե, կարծեմ, տիկին Գալստյանի նախաձեռնության, որը վերաբերում էր կանանց թվի ավելացմանը ինքնավար մարմիններից մեկում, այդ նախագծերին, որոնք առնչվում էին մարդու իրավունքներին, այս խմբակցությունը կողմ համենայն դեպս չի քվեարկել։ Պարզ պատճառով, ես գուցե տարօրինակ թվա, բայց այն պատճառով, որ մարդու իրավունքները այս խմբի խմբակցության համար կոնկրետ մարդկանց իրավունքներն են։ Դրանք իրենց իրավունքներն են, իրենց գործընկերների, իրենց թիմակիցների և հատկապես այն թիմակիցների, ում որ իրավապահ մարմինն, օրինակ, կասի աչքիդ վերևը ունք կա։ Եվ այս պայմանով նրանք հայտնվում են իրավունքների ոտնահարման, այդպես դառնում են սուբյեկտ և իհարկե բոլոր քաղաքացիները իրավունքների պաշտպանության, բոլոր քաղաքացիների իրավունքների պաշտպանությամբ մենք պիտի զբաղվենք, այդ թվում քաղաքական, բայց հարգելի գործընկերներ, գիտեք արդյոք, որ քաղաքական իրավունքներից բացի կան էլի այլ իրավունքներ, և քաղաքական գործիչներից բացի կան, օրինակ, այս երկրում հաշմանդամություն ունեցող անձինք, տարեցներ, հաստատությունում ապրող երեխաներ, բռնության ենթարկված կանայք, և այլն, և այլն։ Այսինքն այն խմբերը, որոնք չունեն, այսպես ասած, հարուստի իրավաբան, որոնք չունեն այն հնարավորությունները, ինչ դուք ունեք, ձեր ընկերները, գործընկերները, և որոնք ամենաշատը ունեն մեր և ձեր կարիքը։ Այս քաղաքացիների մասին է նաև մարդու իրավունքների պաշտպանությունը։ Ես ուզում եմ նշել, որ այս քաղաքական ուժը իհարկե նախորդ գումարման ընթացքում ոչ միայն կողմ չի քվեարկել, այլ նաև ակտիվորեն քննադատել այդ նախաձեռնությունները։ Մենք խոսեցինք ընտանեկան բռնության մասին օրենքից, տիկին Գալստյան, դեմ եք քվեարկել, բոլոր խմբակցություններն են դեմ քվեարկել, բացի մեկ անձից, նշեց իմ գործընկերը, բայց բացի դա դուք նաև ակտիվորեն ապատեղեկատվության, այսպես ասեմ, տարածմանն եք նպաստել։ Ինչու՞։ Որովհետև նաև ձեր հարցազրույցներում մինչև գումարումը և ձեր համակիրների շրջանում տարածում էին այդ ապատեղեկատվությունը, որը վերաբերում էր թե կանանց հանդեպ բռնության կանխարգելման կոնվենցիային, շատ վախենալու անունով Ստամբուլյան կոնվենցիային, որը վերաբերում էր Լազարոտի կոնվենցիային և այլն։ Դուք անձամբ այդ մասով խնդիրներ եք տեսել, ես մեղմ եմ ասում, խնդիրներ եք տեսել, երբ ազգային ժողովը վավերացնում էր այդ կոնվենցիան, երբ ազգային ժողովը քննարկում էր նախագծեր, որոնք համապատասխանում էին այդ կոնվենցիային, որոնք վերաբերում էին երեխաների հանդեպ սեռական բռնության կանխարգելմանը, կանանց նկատմամբ բռնության կանխարգելմանը և այլն։ Եվ պարոն Մինասյանը, Արծվիկ Մինասյանը նախորդ գումարման ժամանակ նաև հիմնավորեց, ասելով, որ եկեղեցին դեմ է նախագծին, էլ չեմ անդրադառնում իհարկե այն պնդումներին, որ եկեղեցին էր անում, որովհետև դրանք պարզապես չէին համապատասխանում իրականությանը, եւ այդ հիմնավորմամբ նշեց, որ մենք դեմ ենք քվեարկում նախագծին։ Արդյոք միջամտում է եկեղեցին պետության գործերին, քաղաքականությանը։ Չէ, մենք այս մասին չենք լսել։ Իհարկե եկեղեցին իրավունք ունի հայտնելու կարծիքներ, ինչպես Վատիկանն է անում, տիկին Վարդանյանը նշեց, բայց արդյոք եկեղեցու կարծիքը մենք պիտի դարձնենք քաղաքական թեմա եւ այդ միջոցով մենք կայացնենք մեր քաղաքական որոշումները։ Ես ուզում եմ ասել, որ տիկին Գալստյան, ձեր թեկնածությունն ենք քննարկում, մենք տարբեր առանձին քննարկումներում, ես համոզված եմ, որ դուք այո կողմ եք կանանց օրակարգին, ես հավատում եմ, որ դուք աջակցում եք նրանց հզորացմանը, նրանց առաջընթացին, ներառմանը, բայց երբ խոսքը գալիս է, խոսքը արդեն հասնում է գործին, այստեղ ցավոք քաղաքական որոշումները այլ բան են ցույց տալիս։ Այստեղ ցավոք քաղաքական թիմը, ես կուզեի հավատալ, որ պարզապես խեղդում է կանացի սոլիդարությունը, այսինքն այն սոլիդարությունը, որը կա ձեր մեջ, եւ իմ քննադատությունը սա ձեզ չի ուղղված, այլ թիմին է ուղղված։ Եւ այս իմաստով ես ցավում եմ, որ շատ հաճախ այո, այդ քաղաքական որոշումները առաջնային են դառնում, քան կանանց իրավունքները, երեխաների իրավունքները, ավելի քիչ հնարավորություններ ունեցող անձանց իրավունքները։ Միջազգային կազմակերպությունների զեկույցներից մեջբերումներ արեցիք եւ դրանցից որևէ մեկում չնշեցիք, որ խոսքը գնում է քաղբանտարկյալների մասին։ Որևէ կազմակերպություն նման պնդում չի արել, բայց համաձայն եմ, որ թե կազմակերպությունների ուրեմն նշած զեկույցներում եւ թե ընդհանրապես մեր առօրյայում հանդիպած բազմաթիվ խնդիրների մենք պիտի անդրադառնանք, թե դատական համակարգին, թե կալանքներին, չգիտեմ, տարբեր խնդիրների, ուրեմն անազատության մեջ պահվող անձանց եւ այլն, բայց այս խնդիրների մասին մենք ինքներս բարձրաձայնում ենք եւ մենք ինքներս մտահոգված ենք նաեւ այս ամբիոնից բազմաթիվ անգամներ խոսել ու քննարկել ենք։ Այս ուղղությամբ այո, մենք պիտի շարունակենք մեր աշխատանքը, որովհետեւ այս զեկույցները առաջինը կարդացողը մենք ենք եւ առաջնային ուրեմն դրանց լուծումները գտնողը եւս մենք ենք։ Շատ այստեղ խոսվեց նաեւ ատելության խոսքի մասին, սոլիդարության մասին, օրինակի մասին, դուք նշեցիք, որ մեր քաղաքական ուժն է դիրիժորը եւ ինքը պիտի օրինակ հանդիսանա։ Այստեղ համաձայն եմ ձեզ հետ եւ ուզում եմ նշել, որ համենայն դեպս իմ հիշելով մենք միակ քաղաքական ուժն ենք, որը իր խոսքի մեջ հնչած բաց թողումների համար գուցե, հա, սխալների համար ներողություն է խնդրել, քննադատություն է հնչեցրել իր գործընկերների նկատմամբ։ Եւ որևէ նման, ուրեմն, քայլ, վարքագիծ մենք համենայն դեպս նախորդ գումարման ընթացքում չենք տեսել։ Այս իմաստով ես ուզում եմ հիշեցնել, որ ներողություն է հնչեցվել նաև վարչապետի մակարդակով։ Ես սա ընդամենը ասում եմ հիշեցնելու, որ սա է օրինակը պատասխանատվության եւ սկզբունքայնության։ Հետևաբար այս մասին մեզ հիշեցնելու կարիք չկա, մենք ինքներս դրա համար օրինակ ենք ծառայում։ Գերիների մասին իմ գործընկերները հիշեցրեցին, ես շատ մանրամասն չգիտեի, որ դուք լավ տեղյակ եք գործընթացին, ափսոսում եմ, որ այդ ինֆորմացիայով հանդերձ, այնուամենայնիվ դուք համապատասխան գնահատական չեք տալիս գործողություններին, բայց ընտրվելու պարագայում այս հանձնաժողովի նախագահի պաշտոնում ես հույս ունեմ, որ դուք նաև կկիսեք այդ պատասխանատվությունը եւ կաջակցեք Հայաստանի Հանրապետության կառավարությանը այդ գործողություններում։ Եվ ամփոփելով, սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ նշել, որ իհարկե մարդու իրավունքների պաշտպանության համար առաջնային են պետական ինստիտուտները, սակայն դրանք բավարար չեն, որքան էլ որ դրանք ուժեղ լինեն, հանրային վերահսկողությունը եւ իհարկե այն միջավայրը, որտեղ այդ ինստիտուտները գործում են, շատ կարեւոր է, որովհետեւ այն խնդիրները եւ բացերը, որոնք ունեն այդ ինստիտուտները, հնարավոր է բարձրաձայնել եւ դրանց համար լուծումներ գտնել բացառապես ժողովրդավարական հասարակությունում։ Մենք ամենաանկյունաքարային երկու, այսպես ասեմ, պայմանը ապահովել ենք մարդու իրավունքների պաշտպանության համար եւ դրանցից առաջինը ժողովրդավարությունն է։ ժողովրդավարությունը անշրջելի է Հայաստանում եւ շատ կարճ, եթե թույլ տաք, նշեմ, որ երկրորդ ամենակարևոր բանը, որ այսօր կա եւ հնարավորություն է տալու մարդու իրավունքների պաշտպանությունը առավել արդյունավետ դարձնելու, խաղաղությունն է։ Հետևաբար մենք նաեւ ունենք այն քաջությունը եւ ազնվությունը բարձրաձայնելու այս ոլորտի խնդիրների մասին եւ բոլորի հետ համատեղ դրանք լուծելու։ Եվ ամփոփելով պարզապես ասեմ, որ տիկին Գալստյան, քաղաքացիական պայմանագիրը այս պահին չունի որոշում ձեր եւ ընդհանրապես որևէ այլ հանձնաժողովի նախագահի ընտրության հարցում, մենք այդ հարցերը կքննարկենք եւ լրացուցիչ դրա մասին տեղյակ կպահենք։ Շնորհակալ։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։